İyi varken, iyi. İyi varken, tas varken, menkler düz gibi gaz, gal Hak can, ver çapes bar yoriko men kima life en bolore mez bitum en şat urak en gur karovatsan es kapı es pes tekus haspatan mi kus dժվարությամբ artan մեկ ժամ մոտավորապես փորձում ենք ստեղծենք, չի չէ ստացվում, բայց հիմա ամեն ինչ լավ է եւ մարդիկ արդեն մեզ դիտում են, մեզ նայում են, միացել են մեզ։ Ժողովրդին ասեմ, որ Հայկի հետ կապի մեջ եմ դուրս եկել եւ շատ ուրախ եմ, որ հանդիպել եմ այս մարդով, որովհետեւ մենք մի անգամ իրար հետ խոսացինք հեռախոսով եւ շատ հետաքրքիր հեռախոսազրույց էր։ Ես ձեզ Հայկին դեռ չեմ ներկայացրել ու շատ կուզենամ, որ հենց Հայկը ինքը իրեն ներկայացնի, որ իմանանք ով է այսօրվա մեր հյուրը։ Հայկ ջան, խնդրեմ։ Ուրեմն ես Նժդեհ Ջոկատի հրամանատարն եմ։ Մասնակցել եմ այս պատերազմին, մի քանի պատերազմի մասնակից ես, բայց այս պատերազմը մի տեսակ իմ համար շատ յուրահատուկ է, որովհետև շատ կիսատ բաներ ունենք մենք, որը պիտի լրացնեինք, շուտ պիտի լրացնեինք, 30 տարվա մեջ պիտի քանզի որ ես չգիտեմ ալիգարխիա ասեմ, եսասիրությունը ասեմ, այդ ամեն ինչը մեզ չի թողել համակերպվել, համախմբել, համաձայնել ազգ բանակ հզորացման շուրջ, ես կուզենայի անդրադառնայի այդ թեմային, ինչ համեր բաղը, ասենք, ոնց ապրում ենք մաղար, չէ։ Այդ ջան, իմի չայլոց ժողորդը գրում է, որ ձայնը շատ ցած էր ակո մոտից, ոմանք էլ գրում է, որ ձայն չկա, բայց ժողորդ ջան, իմ ձայնը լսվում ա։ Հայկի ձայնը չի լսվում։ Ես քեզ լսում եմ, բայց շատ փոքր եմ լսում, հայցյան։ Հիմա էլ ցած է։ Հա։ Միջև հետ ես քեզ լսում եմ, ես հիմա էլ եմ քեզ լսում, բայց մի փոքր ցածր է, բայց հստակ լսում եմ, բայց ժողովուրդն էլ են գրում լսում է, բայց ցած է։ Դե ճիշտն ասած չգիտեմ արդեն ինչ անեմ, նոր եմ բերել գրուզի տարի հեռախոսը։ Հա։ Ժողովուրդը ասում է, Էդվին ջան, քո ձայնը շատ բարձր է, Հայկինը շատ ցածր է, այսինքն իրանք են ողջ։ Ես կփորձեմ մի քիչ տոնայինությունս բարձրացնեմ։ Իսկ թվում ատեց արդեն կլսվի։ Հա, երևի մի քիչ որ հստակ բան, ուրեմն մի փոքր ցածր խոսամ, իրար հետ երևի կբռնասնեմ կես բանը։ Եղավ, եղավ, կփորձեմ։ Եթե հարցեր ունեք, Էդվին ջան, խնդրեմ տվեք, ես Այդ ջան, երևի ժողովրդի համար հիմա շատ հետաքրքիր է, որ քո անձը որպես մարդ դու կռվել ես այս վերջի պատերազմին, դրանից առաջ ես կռվել, սրա մասին խոսացել ենք։ Ուղղակի մի փոքր երևի հետաքրքիր է ժողովրդի համար, պատերազմը երբ դու լսեցիր, որ Հայաստանում պատերազմ է, ո՞նց ընկալեցիր ու ի՞նչ եք կազմակերպել, ո՞նց եք հասել Հայաստան, այսինքն այդ մարդկանց ոգևորությունը կամ հիասթափությունը, մենք չգիտենք ո՞նց է։ Դու ինքդ Ռուսաստանում ես, չէ՞ բնակվում։ Այո, այո։
Այ այդ որ լսեցիք որ պատերազմա ո՞նց լսեցի ումից ո՞նց եղավ Հիմա ասեմ, Էդվինջան, ուրեմն ճիշտ ասած, ինչպես միշտ մենք Facebook-ից իմացանք, որ երկրում պատերազմա, բայց իրավիճակը այն էր, որ ելը չէի հասկանում, կարդացել էի, չէի հասկանում, հետո սկսեցի փորփրել, նկատեցի, չէ, իրոք շտոտ են ետո ես, զանգեցի Հայաստան, հա, ասեցի, իրավիճակը սենց է, 7-ից պատերազմը սկսել է, ես էլ գործի եմ, պիտի գնամ գործի, հելել եմ, հավաքվել եմ, գնացել եմ, բայց չեմ կարում աշխատել, հասկանում եք, չեմ կարում աշխատել, որովհետև ես այն մարդկանց տեսակից չեմ, էլի որ ասենք, հալավ դե պատերազմը լտենանք ինչ անում, ես չեմ կարա ապրեմ ժողովրդական կյանքով, ցեզ ձեզ բացատրեմ, Էդվինջան, շտապ ստեզ զանգահարեցի ընկերներիս, հավաքվեցինք մի տեղ, ու ասեցի, որ իրավիճակը սենց է, պատերազմա, ասի շատ հնարավոր է, որ տեսնենք, մենք ձեր մտածեցինք, որ քարորիայի պես պատերազմա, ասենք կարողը չհասնենք, գնանք կամ ոնց ենք անում այդ ամեն ինչը, դե ստապնվեցի Սար, հավաքվեցինք Սարում, նստեցինք ընկերներով բանով, որոշեցինք, որ պիտի մեկնենք պատերազմ, նաև ես հավաքեցի մարդկանց, կազմեցինք ջոկատ ու առաջին բորտով, հենց սամալյոտով, որը դեմ բնականաբար մեզ թույլ չեն տալու, չեն տալիս, գնանք ինչ անեք, լիքը մարդկա էթունեն չեն ողում, բան, ասում ինգե ջան, ես պիտի գնամ, դուք ոնց ուզում եք, ինչ ուզում եք անեք, ես մեկ էլ էս մարդիկ, որ իմ հետ է, պիտի գնամ, որովհետև մեր կարիքը ընդեղ ավելի շատ ա պետք, ինչևից է, մեկնեցինք ամսի մեկի, մեկնեցինք, գնացինք, տեղ հասանք, արքով, պարքով, ինչևից է, ես շատ բաներ չեմ ուզում եթերով բան անեմ, ինձ գիտեք ինչ էր, ինչն էր տանջում, անտերությունը, հասկանում եք, անկազմակերպվածությունը, ասենք, լավ, մենք վերջը-վերջում մարդ ենք, ես չի գիտեմ, ասենք, բանակում են իրավիճակներ, որ մեկը կծումա մյուսի վրա, ասենք, մարդ իշկան դիգեներատ պիտի լինի, չէ, որ ասենք, անգրագետ պիտի լինի, որ ինքը չկարողանա ծառայությունը մատուցի, չէ, ասենք կամ ճիշտ չմատուցի, ճիշտ չմատուցելու դեպքում, Էդվինջան, առաջանում է պրոբլեմներ, ասենք այդ պրոբլեմները, դա, ասենք հեռը տնից տեղից մահեր կամ վիրավորում, չէ, ասենք դրանցից ամեն ինչ, ասենք մարդը չի վերցնում իրավը, դե բնականաբար, ինչի պիտի վերցնի, որովհետև դա քրեական պատասխանատվություն է. Երկրորդը մեր այդ օբշի լինյայի իրավիճակը ասենք, ասենք տարիներ առաջ ոնց փոխվել այդ խրամակները, ոտենց են մնացել է, բա հնարավոր է, որ 2-3-4 տեղերում մի քիչ ամրապնդման շինարարական աշխատանքներ, մենք սրան պիտի ուշադրություն դարձնենք, 30 տարի մենք դրան ուշադրություն չենք դարձրել, 30 տարի լափել են, թալանել են, իրանց որը որ պետք է բետոնվեր, բետոնվեր, ասենք պետք է սարքվեր, ասենք շինարարական ինչ-որ թաքստոցներ, չէ, որ մինամյոտի, սնարյադի բանի դեպքում, գոնե այդ երեխեքը մտնեին, ասկուրկա չուտեն, չի արվում, հիմնականում ընդեղ միատ շինարարական աշխատանք արվել, հետի կանսերվի բանգերներ, մենք շատ
Այդ կանսերվի բանկետը ծախել են, որ թշնամին բան լսեն, հա, երևի շարժումից։ Բայց դա երկրորդ համաշխարհային բան չի, այնպես պրիմիտիվ բան։ Էդվին ջան, դրանք 21-րդ դարում դա աբսուրդ բան է, հասկանում ես, երբ որ օթից իրաց արդեն հետախուզություն, ոչ հետա հետախուզություն է պետք, ոչ դիվերսիոն խումբ է պետք, որից իրաց տվյալ տան։ Հասկանում եք, իրաց հետախուզությունը իրաց Սպուտնիկն է։ Ասենք մի հատ բայրաքար են բարձրացնում երկիր, չէ՞, ամեն մի շարժը դիտվում է։ Իրաց ինչի է պետք, որ մարդու հետախուզում, բաբշե մոռացեք հետախուզության մասին արդեն։ Հետախուզությունը կատարել են այն ժամանակների, երբ որ չի էլի, ասենք, դիտվող համակարգ, չէ, ուղարկել են հետախուզական խումբ, որ գնա, ասենք, դիտարկումը կատարի, գա զեկուցի։ Հիմա չի, դա պետք չի արդեն։ Որովհետև, ասենք, Ադրբեջանը ունի իր սեփական Սպուտնիկը, մեր ամբողջ Հայաստանի քարտեզով գծագրած ամեն մի կետ դիտ ամեն մի շարժ դիտարկում էր, ով որտեղ մտավ, ինչ մտավ, չեմ ասում, որ ձեռքավիզերների մասին, ասենք, եթե գետնանցումի տարբեր է, դե ձեռքավիզերները արդեն ինձ հետ ույց է տարի գետնանցումի տար քանի մարդ։ Հասկանում եք, մեր ժամանակին դրան ուշադրություն չեն դարձրել բացարձակապես։ Այս 16 թվականին, որ այդ կորսորի այդ պատերազմը եղավ, այդ նույն զենքով ու չէ կրվում, ասենք այդ էլի բայրակտար կամ ասենք այդ։ Բնականաբար, Էդվին ջան, նույն զենքն է։